Ողջույն սիրելի կանայք եւ աղջիկներ։ Ձեզ հետ է Սասնուհի Պասկևիչյանը, անհատ դիմահարդար, գեղեցկության բլոգեր, խորհրդատու, արդեն YouTube-ի հա բլոգեր, այսօր խոսելու ենք մի շատ կարևոր եւ ինձ շինձ եւ շատ հազարավոր կանաց եւ աղջիկների ցավալի կետ՝ յուղոտ մաշկ։ Ոնց ենք կառավարում յուղոտ մաշկը, շատերը ստանում ենք դրանով, չնայած ձեզ վրա ասեմ, որ յուղոտ մաշկն ունի իր առավելությունները, ուշենք կնճռոտվում, բայց քանի որ չենք կնճռոտվում եւ օրվա ընթացքում չենք ուզում են յուղոտվել, ես շատ եմ նկատում, որ շատերս ես այդ ժամանակին միանգամից երբ զգում ենք, որ յուղոտվում ենք, հա, հիմնականում ես տեզոնայում, այսինքն թուշիկների հատվածում, քթիկի եւ ճակատի, միանգամից ինձ բոլորը փուզայով պուդրայեմ տպտպացնում, ճիշտն ասած դա սխալ է եւ բացատրեմ ինչու, որովհետեւ երբ որ արդեն իսկ յուղոտ մաշկին պուդրայենք քսում, այսինքն թարմացնում, մենք միսակ չենք անցկացնում յուղը տակից եւ ավելի շատ ոնց որ պրոդուկտ ենք օգտագործում իր մաշկին, եւ ինքը ոնց որ թե լինի, հա, ամերիկացիներն ասում են cakey face, այսինքն միսակ ոնց որ տորթի կրեմին եւս մի կրեմ եք քսում, գեղեցիկ չի, սիրուն չի, եւ ասեմ, որ ավելի եք յուղոտվում այդ ընթացքում։ Ես մոտավորապես 3 տարի առաջ հայտնաբերեցի մատիրյուշի թղթեր, այսինքն յուղը ներծծող թղթեր, իրենք այսպիսին են լինում, այս տեսակ, երևի թե խանութներում նկատած կլինեք, ես նկատել եմ INGLOT խանութում Թումանյանի վրա, The Face Shop խանութում, որ Կասկադ եւ Դալմա Մոլում, եւ արդեն նաեւ նկատել եմ նորաբաց NYX COSMETICS ֆիրմայի խանութում, որը գտնվում է Թումանյան Աբովյան խաչմերուկում։ Ես ինքս անկեղծ ասած ես իմ թղթերը միշտ գնում եմ Ամերիկայից, բայց քանի որ երբ որ վերջանա, ես ինքս էլ արդեն կգնեմ այստեղից, որովհետև ես առանց սրան կյանք չունեմ։ Okay, so հիմա արդեն անցնենք ավելի խորը մեկնաբանության եւ ցուցադրեմ, թե ինչ հեշտությամբ ենք մենք վերացնում յուղը վարկյաններում։ Իսկապես like 5 վարկյանում դառնում ենք մատվի, անփայլ եւ հանգիստ եւ ավելի երջանիկ։ Վերցնում ենք այս թուղթը եւ շատ հեշտությամբ, ես զգում եմ արդեն, դուք էլ երևի միգուցե զգաք, արդեն յուղոտվել է դեմքս, քանի որ արդեն 4 ժամ կրում եմ տոնային։ Քսուկ եւ թարմացնելու ժամանակն է։ Ընդամենը տպտպացնում եք։ Եվ տեսնում եք, որ ինքը միանգամից վերացնում է յուղը։ Մարդկա ավելի շատ է յուղոտվում։ Եվ նաև ասեմ, որ սա արտակարգ միջոց է, նաև մի քիչ ավելի շրթ ներքին մատնի տեսք տալ, այսինքն պարզապես տպտպացնում ենք մեր շրթունքներին։ Ես սա շատ անգամ անում եմ հաճախորդներին, երբ որ իրենք ուզում են ավելի մատնի տեսք ստանան, եւ հիմա կփորձարկեմ ու կտեսնենք, թե ինչքան ավելի քիչ շրթ ներքի անցնում։ Ավելի քիչ։ Կարող եք մի անգամ էլ տպտպացնել։ Հիմա ավելի մատնի դարձավ։ So, սա հրաշքը մեկում, ես իմ հետ միշտ ման եմ տալիս, թե առօրյայում, թե շոպինգ գնալուց, թե երեկույթներին, թե հարսանիքներին, ամեն օր ես իմ հետ, այսինքն եթե ինձ տեսնեք փողոցում, ասեք սաս, յուղոտվել եմ, խնդրում եմ ինձ մի թուղթ տվեք, ահա երաշխավորում եմ ես իմ մոտ միշտ կունենամ եւ բոլոր իմ յուղոտ մաշկ ունեցող կանաց եւ աղջիկներին, իմ համար մեկ խորհուրդն է, անպայման ունեցեք ձեր հետ այս թղթերը, իրենք ձեր կյանքը կփնտրեն, եւ հետո, անմիջապես հետո, եթե կարիք զգում եք, նոր արդեն կարող եք ձեր սիրելի պուդրան, դիմափոշին հայերեն խոսեմ, արդեն թարմացնել, իմ համար դա կլինի իմ քիթը, ճակատը եւ այդ օսկրերը, խձորակները, թուշիկները։ Ահա, եւ արդեն ես կունենամ անփայլ հաճելի, հա, այսինքն արդեն նորմալ մատերի հաճելի անփայլ մաշկ, խորհուրդ եմ տալիս այցելել իմ նշված խանութները, ես դրանք նաեւ կտեղադրեմ այս description box-ում, այսինքն հենց այդ վիդեոյի կոմենտարիաների բաժնում, որտեղ կարող եք գնել, եթե իսկապես գնաք այդ խանութներից մեկը եւ գնեք, անպայման նշեք, որ իմ տեսանյութը ձեզ օգնեց, որպեսզի դուք գնեք այս հրաշքներից մեկը, չմոռանաք հետևել մեր գեղեցկության բլոգը www.getgita.am, ամեն ինչը գեղեցկության մասին, եւ եթե ունեք որևէ խնդրանքներ, ինչ որ մի թեմայի առադառնա, միգուցե
մատվի դարձնող տոնային քսուկներ կամ ասենք բազաներից խոսենք, ինչպես անենք, որ տոնային կրեմը ավելի երկար մնա, խնդրում եմ, մեկնաբանություններում գրեք կամ ինձ կարող եք գրել իմ Facebook-յան էջին, եւ ես հա մենք մեր թիմով անպայման կպատրաստենք հաճելի տեսանյութ, որպեսզի մեր կանանց կյանքը ավելի հեշտացնենք եւ գեղեցկացնենք։ Ձեզ հետ էր Miss Artistic Sasnuhy, շնորհակալություն դիտելու համար, մնացեք մատվի, փայլուն եւ առողջ, bye!